չէ, ինչպես եկա, և այս դահլիճ ինչպես ընկա։ Լավ ողջույն սիրելի ինչուիկ։ Ողջույն, իսկ ինչ է դուք ես ճանաչեցի։ Իհարկե ճանաչեցի, դու ինչուիկն ես, շատ հետաքրքրասեր և հարցասեր։ Գիտեք, ես շատ խուլ եմ։ Ինչու՞։ Որովհետև ես ապրում եմ մենակ և իմ հարցասեր լինելու պատճառով ինձ ոչ ոք չի սիրում և կարծես բոլորն զնանում են իմ հարցերին պատասխանել և այդպես էլ ես ոչինչ չգիտեմ։ Շատ եմ ցավում սիրելի ինչուիկ, սակայն գիտես ինչ, չտխրես, որովհետև այսօր մեզ մոտ տոն է, մրգերի և բանջարեղենների շքահանդես, այստեղ են հավաքվել Հայաստանաբնակ բոլոր տեսակի բանջարեղեններն ու մրգերը։ Մենք ունենք նաև հյուրեր Աֆրիկայից, Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Չինաստանից, Հնդկաստանից, ինչպես նաև մեր հարևան երկիր Վրաստանից։ Նրանք հավաքվել են այստեղ միմյանց հետ էլ ավելի մոտիկից ծանոթանալու, ճանաչելու միմյանց, իմանալու թե ով ինչպիսի օգտակարություն ունի մարդկանց կյանքում, թե ինչպիսի վիտամիններ են նրանք իրենց մեջ պարունակում և ինչ բուժիչ հատկանիշներ ունեն։ Էնպես որ սիրելի ինչուիկ, դու այսօր տուն կվերադառնաս բավականաչափ գիտելիքների մեծ պաշարան վարած։ Ախ, որքան ուրախացրեցիք դուք ինձ, բայց այնով եք բորգոցոց։ Ախ, գիտես ինչ սիրելի ինչուիկ, նա մեր բժիշկն է, որը շատ խստապահանջ է և ամբողջ օրը վերահսկում է բոլոր տեսակի մրգերի և բանջարեղենների հիգիենայի պահպանմանը, որպեսզի նրանք էլ ավելի էկոլոգիապես մաքուր ներկայանան մարդկանց։ Ճիշտ է։ Իսկ դու գիտես սիրելի ինչուիկ, տես բնությունը որքան շռայլ է գտնվել հողի տակ աճող այս բանջարեղենների նկատմամբ։ Տես նա ինչ գունավորում է տվել գազանագույն, սպիտակ, կարմիր, շագանակագույն, այնպես որ սիրելի ինչուիկ։ Ավելի լավ կլինի մենք մոտենանք յուրաքանչյուր բանջարեղենի և հարցնենք ու իմանանք թե ով ինչպիսի վիտամիններ իր մեջ պարունակում։ Այդ թեկուզ եկ մոտենանք մենք գազարին։ Գազար կներկայացնես քեզ։ Ով ես դու, այո։ Ես գազարն եմ, ունեմ նարնջագույն գույն, աճում եմ հողի տակ, իմ ընկերների հետ միասին, ես շատ օգտակար եմ, ինձ օգտագործում են աղցանների և կերակուրների մեջ, ես իմ մեջ պարունակում եմ վիտամին C և A, ինձ սիրում են բոլորը, հատկապես երեխաները, իմ բարեկամն է նաև նապաստակը, որի համար ես համարվում եմ ամենահամեղ կերակուրը։ Ճիշտ է ասում նապաստակը, գազարը գիտես, ոչ միայն երեխաներն է շատ սիրում գազար ուտել, այլ նաև նապաստակները, որոնց համար գազարը համարվում է համարառաջին կերակուրը։ Լավ։ Իսկ դու ով ես։ Իսկ ես կարտոֆիլ եմ, իմ հայրենի Հարավային Ամերիկան, իմ մեջ պարունակում եմ օսլամներն և պարունակում եմ վիտամին C և A։ Ես աճում եմ Հայաստանի բոլոր ցուցերներում։ Իսկ դու ով ես։ Իսկ ես ծաղն եմ, աճում եմ հողի տակ, գիտեմ, ես շատ տխուր եմ։ Ինչու՞։ Որտեղ երեխաները չեն զգում։ Իմացեք, իսկ ես շատ օգտակար եմ, բուժում եմ շատ հիվանդություններ։ Ես իմ մեջ պարունակում եմ շաքար, սպիտակ ու ծաղեր։ Շատ ապրես, եկ մոտենանք, հարցնենք, դու ով ես կներկայացնես քեզ, ասա դու։ Ես իմ ընկերների եմ այդտեղ աճում և ապրում եմ հողի տակ։ Ճիշտ է։ Ես ունեմ սպիտակ և իմ մեջ պարունակում եմ վիտամին Բարձր։ C, սպիտակիցներ։ Շատ ապրես, կներկայացնես քեզ, դու ով ես։ Ես ապրում եմ հողի տակ և ականջեցան սպասում Բարձր։ Ես շատ Շատ ապրես, իսկ
իսկ հիմա եկ մոտենանք սիրելի ինչուիկ, հողի երեսին աճող այս բանջարեղեններին, ով ես դու կներկայացնես քեզ։ Ես ուզում եմ թող այս գեղեցիկ բանջարեղեն իրեն ներկայացնի։ Թթումն են նույնպես շատ օգտակար են և առողջարան իմ մեջ պարունակում են վիտամին E, C, ուզում են դարձնյալ հիվանդություններ բարձրացնում եմ օրգանիզմի դիմագրողականություն։ Ապրի դդումը բարձրացնում է օրգանիզմի դիմադրողականություն։ Ապրի դդմի։ Լավ, գիտեք ինչ։ Մենք մի բանջարեղեներ ունենք, որը նստած մեզ է սպասում։ Տեսնենք մեր բանջարեղենը, այս սունկիկը կներկայացնի իրեն, սունկիկ գազես դու ով ես։ Սունկիկ կներկայացնես քեզ։ Գիտես ինչույք, ինձ թվում է 3 է աճել մեր սունկիկը։ Այդ իսկ պատճառով թե ամաչում է, թե խոսել չի կարող, բայց ոչինչ։ Գիտես ինձ հաճախակ են գանգատվել սունկիկները։ Նրանք միշտ ասում են, գիտեք ինչ, մենք ամբողջ օրը մեկ ոտքի վրա կանգնած հոգնում ենք։ Եվ չիմանալով ինչ անել, ստիպված պահմտոցի ենք խաղում մեր գլխարկի հետ։ Իսկ դու ինձ կարող ես ասել, այս սունկիկը թունավոր կլինի, թե պիտանի։ Պիտանի, որտեղ ինքը շատ գեղեցիկ սունկ է, ճիշտ է։ Այո, շատ բարի։ Դե իսկ հիմա սիրելի բանջարեղեններ, եկեք երգենք մի հրաշալի երգ, որը նվիրված է բանջարեղեններին եւ որոնք աճում են բանջարանուղում։ Եկեք խնդրենք մեր դաշնակահարին, թող նվագակցի մեզ։ Աշնանային այգին է, ուր հասունացել են բոլոր տեսակի աշնանային մրգերը, բայց ավելի լավ է եկ գնանք այգի և տեսնենք, թե ինչ մրգեր են հասնում աշնանայով։ Ողջույն սիրելի մրգեր։ Ողջույն։ Գիտեք ինչ, այսօր մեզ հյուրընկալել է ինչույիկը։ Կասեք թե, ով ես դու կներկայացնես դու քեզ։ Ես Խնձորն եմ, իմ հայրենիքը մեքսիկան է, ունեմ սովտեր հոլանդական, սակայն Հայաստան մեկ բոլոր տեսակներն աճում են Հայաստանի բոլոր
աշճաններում, բծորցնում են բոլորը, թե մեծերը, թե փոքրերը, նա պարունակում է երկաթ, որը շատ օգտակար է մեր օրգանիզմի համար։ Ապրես խնձոր, այո, դու շատ օգտակար միտք ես, որովհետև դու քեզ մեջ պարունակում ես երկաթ, իսկ երկաթ անհրաժեշտ է յուրաքանչյուր օրգանիզմի համար։ Իսկ դու ով ես։ Ես Կևինն եմ, մեր այգու զատն եմ, ունեմ յուրահատուկ հոտ, ինձանից պատրաստում եմ մուրաբա և կոմպոտ, ես ունեմ դեղին գույն և իմ մեջ պարունակում է վիտամին C, D և Շատ լավ, իսկ դու ով ես, արի առաջ իր ներկայացրու քեզ տեսնեմ դու որ միշտ մեզ որ հասնում ես աշնանը։ Ես նորիշական գույնը ինձ արից մարդիկ բարձրացնում են յութեր մուրաբաներ։ Յութեր, մուրաբաներ, շատ ճիշտ է։ Դե իսկ հիմա դուք ինձ լսեք, ես տանձն եմ տանձը, մեր այգում փարս ու գանձը ունեն սորտեր բազմատեսակ, մանր խոճոր հաստ ու բարակ, միրգ է համոպոտով, ով կարող է շատ անտարբեր, ասնել իմ կողքով։ Ապրիչ տանձիկը, իսկ դու ով ես։ Ես խաղողն եմ արևածին և հողածին, կարմիր քթով ու անկաճով, տաշտ է մտնում զվարդ կանչով, գինի ջերմակ, կոնյակը հին, ունեմ մեդալ, շքանշան, առաջնության ոսկե նշան, ով չի կերել թուփով տոլմա, համեղ չամիտ ոսկե հատիկ, որ սիրում են թառու տատիկ, նրանք պստիկ փոքրիկ չնչին, բայց մնում են ձմռան շնչին։ Ապրես խաղը, գիտեք ինչ, սիրելի մրգեր, սիրելի բանջարեղեններ, ես հոգնածություն նկատեցի ձեր դեմքերին, քանզի միջոց կա հոգնածությունից ազատվելու համար, եկեք բոլորս մարզվենք, կոփվենք, ամրանանք, որպեսզի էլ ավելի առողջ, էլ ավելի առույգ ներկայանանք հանրությանը։ Մեր ձեռքերը կողմ ենք տանում, հետո վերև բարձրացնում, ծափ ենք տալիս, հետո նորից իսկույն իր տեղն իջեցնում։ Դե հիմա մեր ձեռքերը կողմ ենք տանում, հետո վերև բարձրացնում, ծափ ենք տալիս, հետո նորից իսկույն իր տեղն իջեցնում։ Որ դուք շատ համերաշխ եք զրուցում, համերաշխ մարզվեցիք, բայց ինձ շատ հետաքրքիր է իմանալ, արդյոք դուք մոլորվելիս այգիներում, բանջարանոցներում, դաշտերում ճանաչում եք միմյանց, արդյոք
դուք ձեր ընտանիքի անդամներին լավ եք ճանաչում։ Այդ պատճառով ես ուզում եմ այգիներից այստեղ հրավիրել որևէ բանջարեղեն, ով է ուզում գալ թող գա, եւ որևէ միրգ եւ բանջարանոցից որևէ բանջարեղեն։ Հիմա ես ձեր առջև կդնեմ սիրելիներս այս զամբյուղը, որը լեցուն է մրգերով եւ բանջարեղեններով։ Դուք առանձնացնում եք մրգերը բանջարեղեններից եւ այդ դեպքում ինձ կհամոզեք, թե իրոք, այո, դուք շատ լավ եք ճանաչում ձեր ընտանիքի անդամներին։ Խնդրեմ, սկսեք աշխատել, սկսեք առանձնացնել։ Տեսնենք, ճիշտ եք առանձնացնում, այո։ Երկուս ես ուզում վերցնել խաղով։ Ահա։ Լավ, ահա։ Մեր բանջարեղենը առանձնացրեց ամբողջ բանջարեղենները, քանզի մրգերը որոշակի չափով շատ են բանջարեղեններից։ Մենք կլցնենք այստեղ, որովհետև նրանք չեն տեղավորվի այս ամբյուղի մեջ։ Թող մնա, ահա, շատ ապրեք, դե լավ, իսկ հիմա։ Գիտես ինչ, նա մեր բժիշկն է, դու նկատեցիր արդեն, նա ողջ օրը անդադար վերահսկում է բոլոր մրգերին և բանջարեղեններին, բայց եկ հարցնենք իրեն, սիրելի բժիշկ ինչու եք բարկացած։ Գիտեք, երբ բարկացած եմ, հողի տակից հեշնոր դուս եկած այս բանջարեղենների վրա, պահանջելով նրանք լվացվեց, նրանք տուլանում էին, այդ անեն, երբ նրանք պարտադրեցին, մաքրվել հողի թութեղից և ներկայանալ հանրությանը, չէ որ հողի տակ դաշնյակ միկրոբներ կա, նրանցից դեռ ազատվելու համար հարկավոր է լվացվել։ Շատ ապրես, դուք միշտ այնպես հետևողական եղեք։ Լավ սիրելիներս, իսկ հիմա եկ այցելենք մեր Արթուրիկին, որը ծերծում է։ Տեսնենք, թե ինչ աշխատանք է կատարվում։ Դու ինչ ես ծերծել, կարող ես ասել։ Դες քանի որ ավար շրջանում սմբուկ չի լինում, ես որոշեցի սմբուկ ծեփել։ Այո։ Դեք իմ սմբուկի գույնը մանուշական գույն է, նամնից հայոց տես, նամեն ստանարկում է մեծ քանակությամբ յոտ։ Ճիշտ է, գիտես ինչույք, եթե դու փորձես սմբուկը միջուկից առանձնացնել կեղևը, դու կնկատես, որ քո ձեռքերը անմիջապես կսևանան, ուրեմն սմբուկը իր մեջ պարունակում է այդքան քանակությամբ յոդ, շատ քանակությամբ յոդ է պարունակում, իսկ այս սեղանի շուրջ հավաքված, տեսնեմ երեխաներ ինչ են անում, Ռոզա, խոսես քո աշխատանքի մասին։ Ես լոբի եմ տնկում, իսկ դու գիտեք, որ լոբին բանջարեղեն է, նա ատում է թքեի վրա, իսկ նա շատ օգտակար է, հիմա ես կջրեմ, հաճաղակի կխնամեմ, որպեսզի այն լավ աճի, լոբին սիրում է արև և ջուր։ Շատ բարի, իսկ դու գիտես սիրելի Ռոզա, որ միայն լոբին չի սիրում ջուր և արև, բոլոր բույսերը, քանզի նրանք մեզ համար ինչ են արտադրում, կարող եք ասել։ Թթվածին, այո, ուրեմն մենք պետք է պահպանենք յուրաքանչյուր թուփ, յուրաքանչյուր ճյուղ, յուրաքանչյուր ծառ, որպեսզի մեզ համար արտադրեն մարդու համար անհրաժեշտ ամենակարևորը կենսական թթվածինը։ Լավ, իսկ դու ինչ ես, դու կարող ես ասել Արթուրիկ, այդ ինչ ես տնկում տանջվել։ Ես գիտրոն եմ ուզում աճեցնել, որտև ես գիտեմ, որ գիտրոն աճեցնում են տնային պայմաններում, նա շատ առողջ հարար է, ճիշտ է շատ ստու է, սակայն բուժում է շատ հիվանդություններում և իր մեջ պարունակում է վիտամին C։ Շատ ապրես, շատ ճիշտ է, իսկ դու գիտես, որ բոլոր ցիտրուսային բույսերը իրենց մեջ ջերմիջեցնող հատկություն ունեն, ապրես Արթուրիկ, իսկ դու այսինչ աշխատանք ես կատարում։ Ավելի բարձր։ Քանի ատավայ ճրջանում իրան չկա, ես տնկում եմ նրա կորիզը,
որտասը դրաներին աչի մեծանա, ես այն տղապխեմ էր մանկապարտեզի պուրակ, և իր համավաճի է, ողտ աչխարում նայր մեջ պարնակում է վիտամին A։ Գիտես ինչ սիրելի Ռոման, ծիրանը, ինչպես դու նշեցիր, շատ օգտակար միրգ է, այո, նա ոչ միայն իր մեջ պարունակում է վիտամին A, այլ դու գիտես սիրելի ինչու եք, որ կա մարդկանց մի այսպիսի կարծիք, թե ծիրանը իր մեջ ոսկի է պարունակում։ Եվ գիտես սիրելի Ռոման, որ ոչ միայն ծիրանն է շատ օգտակար և վիտամիններով հարուստ, այլ նրա փայտից մարդիկ պատրաստում են հայկական ժողովրդական երաժշտական գործիք, որը կոչվում է դուդու, այսինքն ծիրանափով։ Չեք մոռանա, ճիշտ է, հատկապես դու սիրելի Ռոման։ Լավ, եք սիրելի ինչու եք մոտենանք մեր խոհարարներին, կարծես այստեղ աշխատանքը կատարել են, լիարժեք։ Խոսեք ձեր աշխատանքի մասին, դու քո աշխատանքի մասին կպատմես։ Ես տանիք եմ կտրատում։ Այո։ Ես ծննդով Լատինական Ամերիկայից եմ։ Ճիշտ է։ Ունում եմ շատ հիվանդություններ, իմ մեջ պարունակում եմ շատ վիտամիններ, A, B, C և երկաթ։ Շատ օգտակար են ձանից ստացված ջութը, ես փայլուն եմ և ունեմ կարմիր գույն, իսկ այսօր ես իմ եղբայրն եմ գետ պատրաստ եմ Պատրաստել եք։ Այո։ Իմ եկիրը Հնդկաստանն է, սակայն ես աճում և ապրում եմ Հայաստանում։ Ես իմ մեջ պարունակում եմ վիտամիններ և մեծ քանակությամբ ջուր։ Ես շատ եմ սիրում իմ քույրիկին և միշտ միասին հայտնվում ենք նույն ափսեի մեջ։ Շատ ճիշտ է։ Ապրես սիրելի Վանու, դուք անբաժան եք, այո։ Վայ, լավ ժամանակին ասա, դուք ինչ է, իս մորացակ, ես պղպեղին եմ, աղն առանց ինձ, ձեր աղցանը երբեք ամեղ չլինի, դեն վիտամին B չտան, կավե գեղսկանակ և կամեղանակ։ Շատ ճիշտ է, ճիշտ նշեց, չէ երեխաներ պղպեղը, որ իհարկե ձեր երեքի միասնությունից կստացվի և համեղ, և վիտամիններով հարուստ աղցան։ Գիտես ինչ սիրելի ինչի, ինձ թվում է արդեն բավականաչափ հոգնեցին մեր արտասահմանից ժամանակ հյուրերը։ Եկ իրենց էլ մոտենանք և տեսնենք, թե ով ինչ միրգ է։ Կներկայացնես քեզ սիրելիս, ով ես դու։ Ես Ադամատուրն եմ, իմ հայրերի Կասկաստանն է, նրա միջուկին մեջ պարունակում է վիտամին C է, նա շատ նշանալ է և նշանակում է իմաստուն մարդու։ Շատ ճիշտ է, ապրես, իսկ դու ով ես խոսես։ Ես մանդարին եմ, իմ հայրենիքը Չինաստանն է, սակայն նա տուրը նաև Ռաստանում։ Ես իմ մեջ պարունակում եմ վիտամին A և B, իմ կեղերից պատրաստում է յուղ, որ բարձրացնում է ախորժակը։ Շատ ճիշտ է, ապրես մանդարին։ Ես նարինջն եմ, իմ մեջ պարունակում եմ վիտամիններ, ունեմ ջերմիչեր, Ճիշտ է, բոլոր ցիտրուսային բույսերն ունեն, ապրես նարինջ։ Իսկ դու ով ես, ես կիվին եմ, շատ մանր կարտոֆիլի, սակայն մի տարբերությամբ ես միրգ եմ, իսկ իմ միջուկը կանաչ է երկուտակ։ Ես իմ մեջ պարունակում եմ շատ օգտակար վիտամիններ և վիտամին C։ Գիտես ինչ սիրելի ինչու է, եթե մարդ օրը օգտագործի ընդամենը 1 կիվի, նա կբավարարի իր օրգանիզմում պահանջող վիտամինների քանակը։ Այնպես որ կիվին շատ օգտակար է, ապրես կիվի, լավ։ Ընթերցին այդ իսկ կարելի է ես մրգերի և բանջարեղենների վերաբերյալ անելուկներ առաջարկել։ Դե եթե կարող ես սիրելի ինչու չէ, խնդրեմ, առաջարկիր, եթե կարող ես։ Միրգ եմ կարմիր, կլորիկ, մեկ թթույա, մեկ էլ քաղցրիկ, ասեր լինեմ փոքրիկ սնդուկ, մեջս մարիկ, փայլուն ու լում, դա ինչն է երեխաներ։ Ճիշտ հուշակեցին, այո։ Հուշակեցի, դե իսկ հիմա կառաջարկեմ երկրորդ անելուկը, միրգ եմ աշնան միգան, ինձ կոչում են մալաչա։ Ճիշտ է սիրելի ինչուի։ Հուշակեցի։ Այո, Ուլունքները սև կամ ջերմակ քաղցրանում են արևի տակ, ուլունքները մանրակորից
չի լինում մոշվողը, լավ է լինում մորթողը, դա ինչն է երեխաներ։ Ճիշտ է, չէ, գուշակեք, սիրելի ինչու, այդ ու նկատել ես, որ սոխը կտրատողը չլաց լինի, չէ, կամ սոխը լացի, ոչ, միշտ միայն կտրատողն է լաց լինում, ապրես, էլի կարող ես առաջարկել։ Այո, հակին 100 վիճակ, 100 նրան կոճակ, դա ինչն է երեխաներ։ Ճիշտ է, լավ սիրելի ինչու, իսկ հիմա, սիրելի երեխաներ, բոլորդ մոտեցեք ինձ, Այնտեղ դեռ մի եկեք բոլորդ դեպի ինձ, հավաքվեք այստեղ իմ շուրջը։ Մենք հիմա կխաղանք խաղ, որը կոչվում է ինչ է սա։ Իմ ձեռքին կա վիտամինների պարկ, որի մեջ լցված են բազմատեսակ մրգեր և բանջարեղեններ։ Ես այս պարկից կհանեմ որևէ բանջարեղեն, իսկ դուք պետք է ցույց տաք եւ ինձ ասեք բանջարեղենները որտեղ են աճում։ Այո, հողի տակ եւ հողի երեսին, շատ ճիշտ է։ Եթե ցուցադրեմ որևէ միրգ, դուք ինչ պետք է անեք։ Ինչու երեխաներ։ Որովհետև մրգերը աճում են ծառերի վրա։ Իսկ բանջարեղեններից մարդիկ ինչեր են պատրաստում։ Իսկ մրգերից ինչեր են պատրաստում։ Վայ, տեսակ խաղով ինչպես ներկայացնենք, հենց իրենից ստացված թե չամիջը, գինին, կոնյակը, լավ, շատ ճիշտ է երեխաներ, այո, մրգերից էլ պատրաստում են, ստանում են հյութեր, մուրաբաներ, կոմպոտ, տարբեր տեսակի ջրեր, չամիչներ, գինի, կոնյակ եւ այլն։ Շատ բարի, երեխաներ, դուք հիմա պետք է պատասխանեք իմ հարցին։ Դուք արդեն գիտեք եւ փորձեք ինձ ասել, այն մրգերը եւ բանջարեղենները որ դեպքում է հարկավոր շատ ուտել, որ դեպքում է շատ օգտակար։ Թարմ եւ վատ։ Թարմ, ինչու կարող է։ Որ դեպքում են կորչում։ Եփելուց, այո, եռացնելիս կորչում են նրանց վիտամինները։ Ուրեմն հարկավոր է ինչ անել։ Ուտել, որքան հնարավոր է թարմ վիճակում։ Շատ լավ։ Հիմա անցնում ենք առաջ։ Հիմա տեսնենք ես ինչ եմ ցուցադրում, սա ինչ է։ Տանք, ապրեք, շատ ճիշտ է։ Տեսնեմ, սա ինչ է։ Ճիշտ է, ապրեք։ Հիմա տեսնեմ, սա ինչ է։ Կանաչ պղպեղ, ճիշտ է։ Ինչպես մեր պղպեղը նշեց, սա ինչ է։ Դեր, ապրեք, ավելի լավ թափահարեք ձեռքերը։ Սա ինչ է։ Կիտրոն, շատ ճիշտ է։ Որ ինչպես մեր Արթուրիկը ասեց, իր մեջ պարունակում է վիտամին C։ Իսկ սա ինչ է։ Պղպեղ, բայց կարմիր պղպեղ, չուտեք երեխաներ, ինքը շատ կտրել է, բայց ձգտեք չուտել, որովհետև ինքը դեռ ձեր հասակում շատ այո, սա ինչ է, սմբուկ, սա սմբուկ է, ով կանգնեց։ Դուք չեք կանգնել, այո, շատ լավ, չկանգնեք, չշփոթվեք երեխաներ, ապա ուշադիր, սա ինչ է։ Շատ ճիշտ է։ Մեր Զամբյուղում շատ մրգեր եւ բանջարեղեն կա, քանզի ես այսքանը չեմ կարող անել։ Սա ինչ է։ Ձմերուկ։ Իսկ դուք գիտեք երեխաներ, այ ասացեք ինձ, ձմերուկը ինչ է, միրգ թե բանջարեղեն։ Բայց աճում է թփերի վրա։ Գիտեք ինչ, կան երկրներ, արտասահմանյան երկրներում ձմերուկը համարում են բանջարեղեն, բայց քանի որ ինքը շատ քաղցր է, հյութեր, այդ իսկ պատճառով մենք իրեն նաև համարում ենք միրգ, որը աճում է թփերի վրա։ Դուք գիտեք, որ Աֆրիկայում այս զովացուցիչ մրգից պատրաստում են մեղր։ Հուսանք, որ մեր Հայաստանում էլ կգա ժամանակ, որ նրանից մեղր կպատրաստեն եւ մենք հանդես կանենք։ Այո, այստեղ շատ բանջարեղեն մրգեր կան, բայց մենք այս բավական է ապրեք, շատ ճիշտ է։
տարբերում մրգերը բանջարեղենից։ Իսկ հիմա ոտքի կանգնեք։ Դե ինձ արդեն եկել է պահը ձեզ հրաժեշտալու։ Ես շնորհակալ եմ ոչ միայն իմ ստացած գիտելիքների համար, որ ձեռք բերեցի այսօր, այլ նաև այս նոր ընկերների ձեռքբերման համար։ Ես երբեք չեմ մոռանա ձեզ, որովհետև ընկերությունը ամենաթանկն է աշխարհում։ Շատ ճիշտ է, ինչի։ Դե հիմա եկեք նստենք բոլորս եւ հրաժեշտ տանք ինչուիկին։ Այստեղ նստենք։ Եկեք շուտ կառավարենք։ Շրջվեք դեպի իրենց։ Այսօր դուք ինձ ապացուցեցիք, որ դուք շատ բան կարող եք անել, դուք հրաշալի կերտեցիք ձեր կերտած կերպարները, այսօր դուք նաև շատ շնորհակալ աշխատանք կատարեցիք, մեզ հյուրընկալող ինչուիկին ծանոթացրեցիք այգիներում և բանջարանոցներում աճող բոլոր տեսակի մրգերի և բանջարեղենների հետ։ Նա իմացավ, թե ինչ օգտակարություն ունեն բանջարեղեններն ու մրգերը մարդու կյանքում։ Նա իմացավ, թե ինչքան շատ վիտամիններ են նրանք իրենց մեջ պարունակում։ Նա իմացավ նաև, որքան առողջարար են մրգերն ու բանջարեղենները։ Ինձ թվում է, այսօր ինչուիկը տուն վերադարձավ բավականին գիտելիքների մեծ պաշարան վարած։ Սիրելի երեխաներ, ինձ թվում է դուք այսօր նույնպես բավարար գիտելիքներ ստացաք այս թեմայի ուղղությամբ, այնպես որ կերեք որքան հնարավոր է շատ թարմ վիճակում մրգեր և բանջարեղեններ, քանզի նրանց մեջ է թաքնված առողջության գրավականը, կերեք և դուք կապրեք առողջ և կլինեք երջանիկ։ Իսկ հիմա մեր պարապմունքի ավարտին եկեք արտասանենք մի հրաշալի ոտանավոր, որը նվիրված է վիտամիններին։ Մենք փոքրիկ ենք ու մեզ պետք է բազմատեսակ վիտամիններ, որ մենք ուտենք շուտ մեծանանք, միշտ առողջ և ուրախ մնանք, ահա նարինջ ու մեջը ցե, ահա պղպեղ ու մեջը բե, ահա գազան
այս ուրախ նոտայի ներքո ավարտենք մեր պարապմունքը։ Ծանոթացում շրջապատին պարապմունքից ամեն շաբաթ անցկացնելով մենք թերթում ենք ամեն անգամ որևէ էջ եւ ամեն շաբաթ թերթելով մենք ծանոթանում ենք եւ նորանոր գիտելիքներ ենք ստանում մեր շրջապատող առարկաների, մարդկանց, բնության տարբեր երևույթների եւ նրանց հետ կատարվող փոփոխությունների մասին։ Այնպես որ այսօր թեման վիտամիններն էր եւ մենք հասանք մեր նպատակին։ Այսքանը, իսկ հիմա ոտքի կանգնեք եւ հրաժեշտ տվեք Եվ առաջ Այստեղ կան հայրիկներ, բայց իմ խոսքը ուղղում եմ մայրիկներին Ընդամենը 3 օր հետո մենք հրաժեշտ ենք տալու կանանց մեկամսյա կասվածին, մայրության, գեղեցկության տոնին, որը մեզ բոլորիս ուրախություն է պարգևում, ժպիտ, երջանկություն։ Ես ուզում եմ շնորհավորել ձեզ սիրելի մայրեր, սիրելի տատիկներ, հորաքույրներ, մորաքույրներ, եղեք գեղեցիկ, առողջ, երջանկացեք ձեր բալիկների յուրաքանչյուր խոսքով նրանց կատարողականությամբ։ Այնպես որ թող լինի բոլոր կանանց մայրերի մեկամսյակը շնորհավոր։ Իսկ այդ արդիվ մեր Ղարաբաղը ճիշտ է ծաղիկներ չունի, բայց թող ներս մտնի եւ ուրախանալու